Artur, ես ու թոքով եկաք Երևան։ Քանիսին հասաք Երևան։ Լավ, ժամացույց չի։ Լավ, ժամաց չկա ձեր հետ։ Եկաք ինչ արիք։ Որտե՞ղ եկաք։ Իրան դե հեռախոսով թակումա կողոսը մի շուտերը բան։ Եկան հասցեցին մեքենաների այդ կռազմարանը։ Որտե՞ղ էր դա։ Ես չգիտեմ, մեկ հավաքում եմ բիտոնի, բայց այստեղից առուջ չէ այդտեղից։ Եկա կտե հավաքվա։ Ինչ որ ոնց որ ալարախացել է, ինչ էլ էր դեզ։ Մենզ բիտոնիս շենքեր էր, պահակներ կային կա։ Մտած ներս։ Չոչ, ճամփիոնին կայնեց։ Մենք չենք ինչ արավ։ Լավ, ալարացի մոտ բանը, քանի ավտո էր, կռազնել էր այդտեղ, հա։ Կռազը դեմ ներս էր կայնած, բայց մեր հետևին էլի Ford էր, թե ուրիշ ավտո էր կայնեց տենց, մենք չենք ինչ էր։ Մենք սս լարման լույսերը հանգցրին, բերին մեր շոտներ տրին, ավտոյի մեջ մեր։ Ձեր։ Հա։ Նոր շարժվեց։ Կռազից անին։ Կռազից տոլի հետևի ավտոից բերին, սս խաղը դել, դե պատկերացրու՞մ ես դեմի 20 մարդ սս խժի բժիանը մութ, ինչ չոր ես ավելի չապ էլեմ որտերից, բայ ոնց որ կռազից էլ էին բամբերը։ Հա, հետո։ Իսկ տես թված էլի այդ մեն առաջ չգալի։ Հետո։ Ու ասին նստեք շարժում էր։ Ու շարժում կոխած։ Ես առաջին էի նստած Ford-ի։ Ու ասմին ձենները դրոնչելում էր հարս տազ մեկի մոշպան դետես խորմելած։ Վերին որ դրին ավտոյի մեջ ձեր զենք դրին, այդ մշոկներով ասում ես բան դրին ձեր ավտոյի մեջ։ Բան դրին ես տեղ։ Բացեցիք, հա, այդի հանեցիք, դիմեցիք։ Չէ, չէ, այդեղ բան չէ։ Բայց քեին դնում մեջը։ Ասին ես անդեղ կտակ, այսա մարդը կա, առաջ դրին, ես առաջին էի նստած, որ ոտից ինվալիդ եմ, ես հետևին չնստեցի, այդ Ford-ը փուճուր Ford էր, իմ ոտին հուկ կտար էլի։ Հենց առաջինի ես ձեռով ծերտելու դա զենք։ Բայց բացի զենքը ինչ որ ուներով տես ռացիոնացիա էր, ասես ինչ որ ասես ինչ որ այնա նո ասես որ ախպերս էլ սենց բան դիմի։ Ո՞վ ասեց։ Արմեն։ Որ ամբեր Արմենը։ Բամբայրյան։ Ասես չաստապի գերավենք, եթե վախ։ Չէ, չէ, չաս չասեց։ Նա ասեց կարող է կարակոց էլի դեմես ասեմ այն Բերտի տրանն է եկել։ Հա։ Որտեղ Սեֆիլյանն է նստած։ Ես էլ հարցրի ասել, ո՞վ է ակալ ուրի։ Սեֆիլյանին տեսել ես։ Չո։ Որտեղ է նա նստած։ Բաքշի կյանքում։ Ես ցույցի ուղտը։ Իրքեն հետի ցղեք են բարեկամները։ Ա, չէ, նրանք սկսեսը հեժմնի չեն։ Նրանց հլա քնաս Սեֆիլյանը որնա նկարը դիր, արանք բաքշի բան որ տղեք են Ռուսաստանը։ Է մին երկու օր առաջ Ռուսաստանից եկե։ Արտուր։ Գեորգը կճանաչ։ Արտուր։ Նկարով հրող փորստա։ Մեկ է երի Ռուբենը։ Այդ էլ մեր տների որ տենց եկել ենք, դել ենք վիդեո այդ կարելի։ Բայց դու տենց ակտիվ մասնակցել ես ցույցերին։ Որո՞նք չէ, ինչ մի անգամ դեկտեմբերի 1-ին էլի Արմենի հետ եմ եկել ուսի։ Մտնելը բա։ Այդ դմբոցը լսեցին, բայց մենք հեռու էինք։ Այսինքն դու չմոտեցաք, մինչև դմբոցը չճաշ։ Մենք չենք դեմ ցխած։ Հա, արդեն իրանք շոֆերը կայնացրել էր ավտոն, սպասում էր մինչև ձեզ հրահանգ կտան, որ շարժվեք առաջ։ Ասես մի ռոպեա չափուկ շեց է դեպիցը։ Հա, բայց կռազը դեմտեղ երևի պավարոտներով եկավ, ինչ եկավ։ Մենք կռազի հարվածելու պատճառը, բայց դմբոցը լսեցին։ Հա։ Ու եկան կայնեցին սա վազին մեջը։ Բանանանը մեր շոփներն էլ էս տալիսին տղեկին։ Մեր տղեկը մտելին մեջը, բայց մի ու գրքաշված էր, ինչ որ դիկրակոց էլ էս։ Ձեր տղեկը նկատի ունես սպիտակցիների։ Հա, այդ 5-ը, ամփետի։ Ես էներգսի հետ մենակ Արմենի հետ կապում եմ։ Հմ։ Ես մենք Արմենի խաթեր ենք ասացել, էլի բան չկա։ Դու կարամ ես քո ասածից մի բան հասկանամ, որ ափսոսում ես այս ամեն ինչի համար։ Ո՞նց ափսոս։ Որ սենց բանի մեջ եք մտել, որ սենց բանը։ Արմեն գորիմանա ինքը դեն սփանա չենք էթա։ Չի գնա։ Ոչ մեկը։ Այ եթե ես էլ այդ հայ օրինակի մար, հայս կբերնեի այդ մի մատրե խանցը կտանեի իշպելի այդ շարի։ Այսինքն դες խափելու են տարել։ Այդ բա խափել են 100%-ով։